Գորիսի Նորենթիր քաղաքապետի անունն արդեն հայտնի է ձայների առավելությամբ քաղաքապետի ընտրվել Հայաստանի Հանրապետական Կուսակցության թեկնածուն Վաչագան Ադունցը։ Ընտրություններին մասնակցել է գորիսեցիների 50%-ը։ Ես ընտրելու եմ ազատ քաղաքապետ, ով կկարողանա ինքնուրույն որոշումներ կայացնել համախմբելով իր շուրջը ժողովրդին։ Ես ճիշտ ասած չէի ուզում մասնակցել ընտրությանը, բայց ես ուզում էի իմ ձայնը տամ արժանավորին, ով ուզում է լինի, թող անցնի արժանավորը։ Ընտրություններն ընդհանուր առմամբ խաղաղ մթնոլորտում են ընթացել։ Ընտրատեղամասերում լուրջ միջադեպեր չեն գրանցվել։ Ընտրատարածքային ընտրական հանձնաժողով դիմում բողոքներ չեն ներկայացվել։ Միայն 37-5 ընտրատեղամասում 3 ծրար է հայտնաբերվել քվյախցիկում, որոնցից մեկում քվյաթերթիկ չի եղել։ Տեղամասում ներկա գտնվող դիտորդը մտահոգություն է հայտնել, որ հավանաբար կարուսել է եղել, և նշել, որ ընտրատեղամասերում խախտումներ գրեթե չեն եղել։ Հիմնական խախտումները տեղամասից դուրս են կատարվել։ Մարդիկ, որ ընտրող չեն, որը դրսում կանգնած վերահսկում են, սենց ես կարող ասեմ, վերահսկում են դրության ընթացքը։ Ինչ որ ընտրատեղամասում տեղի ունենում, ամեն ինչ նորմալ է, ինչ որ դուրսում է տեղի ունենում, արդեն հանձնաժողովը ուղղակի այդ իրենց պարտականությունները դուրս է դժբախտաբար։ Երեկ քվեարկել է նաև Վաչագան Ադունցը լրագրողների հետ զրույցում, նա նշել է, որ իր ընտրությունը ապագայի հետ է կապում։ Ես իմ ընտրությունը կապում եմ մեր ապագայի հետ, իմ նպատակները մեր ապագային են միտված, ուստի ես Հրայոլյանը ընտրատեղամասեր եկել որդու հետ միասին, ինչպես ինքն է նշել, քվեարկել է Գորիս քաղաքի փոփոխությունների համար։ Գորիսում ամեն օր պետք է Հրարիոլյանը նշել է, որ անկախ ընտրությունների արդյունքներից շարունակելու է ակտիվ աշխատել այն երիտասարդների հետ, ովքեր իր հետ հույսեր են կապել և ցանկացել են փոփոխել քաղաքի ներկայիս իրավիճակը։